ողջույն։ Այսօր պատրաստելու է խխունջ տեսակի մակարոնով աղցան։ Դրա համար վերցրել եմ խխունջ տեսակի մակարոն 450 գրամ, 1 փունջ համեմ, ծովախեցգետնի ձողիկներ 1 տուփ, թթվասեր, սև և կարմիր աղացած պղպեղներ, յուրաքանչյուրից 1/2 թեյի գդա և բուսայուղ 3-4 ճաշի գդա։ Մակարոնը խաշել եմ, թողել եմ սառչի, այնուհետև կտրատել եմ ծովախեցգետնի ձողիկները և կանաչին։ Այժմ կտրատած ձողիկների վրա կլցնեմ բուսական յուղը, համեմունքները, կխառնեմ, և այս ամենը կլցնեմ մակարոնի վրա, խխունջների վրա։ Կխառնեմ, կավելացնեմ կտրատած կանաչին։ Այնուհետև կավելացնեմ թթվասերը, նորից կխառնեմ և աղցանը պատրաստ է։ Շատ համեղ աղցան է ստացվում, փորձեք, կարծում եմ կհավանեք։ Արագ և հեշտ պատրաստվող աղցան։ Ահա վերջնական տեսքը։ Կարծում եմ բոլորին դուր կգա։